Ես ես մի ամիսա երևի մի 50 հատիկ ավել post եմ փռացել 700 հոգու, 1000 հոգու, բերով իմ ախպերների բերով ես հրամատների մեջ կայնած, որ մեռա գորալով ազգային ժողովին, ես ամենաբարձր ամբիոնն եմ, արա, սաղը լսեք ընդեն, այտենց ուժեղ տղեք եք, ստեք եք կայնեք, չեք պաշարում, էլեք ընդիս մաքրվեք, թող ուրիշները կան, ես տղեքի դիկունքին կայնեն, ասեմ իմացեք, սաղը տտե ազգային ժողովում, լսեք, ես տղեքը ոչ մի անուն ազգանուն, կուսակցություն, դաշիկ թկած ունեն սաղի վրեն, ոչ մեկի կոմիս չեն, գիտեք ոնես թե ինչ տանջանքովի ձևով են կայնում գիշեր ցերեկ, պտի գաք որ իմանաք, Ազգային ժողովի պատգամավորի հետ էլ եք 330 աղբերներով հարկվես, թե ինձ ծիխի տակից խոսակցություն մեսի չենք ուղարկել, որ խնդիրներ ունենք ստելուցելու, դուք էլ եք շարունակում եք իրար ուտել, ես տղեքը ես լինյայում եք ժողովուրդ իմ համար ստեյա, լիկը ժողովուրդ կա, իրանց բերնով ձեզի բան եմ, լսե բան ունեմ ասելու, իմ անձը մի կոմ տնենք, հեռախոսով, հեռախոսի մեջ եք սաղորը, բայց հեռախոսով եթե ասելու բաներ չի, Միատ եկեք, վրացեք, տեսեք ինչ ա, լցվել եք դե ազգային ժողով, յանի լավ տղա եք սաղդ, խաղումը դրա բախտը չի, արա, կռիվ ա սկսվում, ինչ ա սկսվում, ոչ մեկը չգիտենք, բայց սաղ սարի պես ժողովուրդ ջան, դուխները տեղը կայնացեն, սաղ, սաղ, հավատացեք, ընես տղեք են, որ ընես տղեք էլ չեն գտնի, բայց սաղին նեղացնում ենք հատ-հատ, էլ եմ ասում ու զգուշացնում եմ, հեսա հավակները, Որ մեկը ուզում առնի, ում կոմից ուզում առնի, եկան մտան ես խրամատ, ես տղեքի խոսք եմ ասում, մենակ ես խրամատից են խոսալու, հանկարծ ես մեկը չմտածի, թե իկեղտը կարող է բերեք լցեք ես խրամատի մեջ, մեկի անուն ազգանուն տակ, մեկի կուսակցության անուն տակ, ըստ էդ ես բաներ մորցեք չկա, ես տղեքը դրա համար ես սաղ մնացել, հատ-հատ պահանջելու են, ու սաղ գիտեն ովքեր են ես ազգի արուն խմողները, ես տղեքը մենակ իրաց հիշողությանն են վստահում, ես կան տարի ինչ եղել ա, ոչ մեկ չի մոռացվել, ոչ ոչինչ չի մոռացվել, եսի զովաստերի մար չեմ ասում, կենդանիների մար եմ ասում, մեկ էլ ես որ ինչ աշկերը ստենում ա դրան ենք հավատում ու պահանջելու ենք, խելքները գլուխները թափեք, էլ եմ կրկնում, ամենաբարձր ամբիոնը ես խրամատն ա, պրոստը ես տղեքը դեմքով առաջ են կայնած, հետ չեն նայում ու չեն էլ նայելու, բայց էլ ենց չի որ ինչը պահանջելը չեն պահանջելու, Դե դավա է ձեր ռազմուկը կելեք դուս արեք ազգային ժողովը։ Լսեք ասեմ ձեզ մի բան, մի հատ էլ մի բան եմ ձեզ ասում, 2009 թվականին, բայց անունը չեմ տալու, լսեք, երբ որ Հայաստանից գնում էի ես Գերմանիայի դաշնություն, ինձ խնդրում էին, որ ես մնայի Հայաստանում տնտեսություն վարձի չեմ ուզում, հետո ասի գնա մի քանի օր հանգստանում, հետո ինձ մարդ եկավ ասես բա գիտեք, Ես ինչ տեղը Հայաստանի կառավարությունից լցված կազինոյում խաղում եմ։ Հիմա ձեզ եմ ասում, ինքն էլ թող լսի։ Ես մտել եմ, իրանք փախել են, լավ թե վատ է։ Չեմ ասում։ Սերժը չի ասում։ Այդտեղ Սերժ Սարգսյանը չի ասում։ Հա՞։ Չէ, ուրիշ տեղ։ Սերժ Սարգսյանը ասում է։ Չէ, ուրիշ տեղ ասում, այլ երկիր։ Ուզում եմ ասեմ, մենք, չէ, պետքա թույլ տաք ես խոսեմ։ Լսեք մի բան, հանգարան, իհարկե, ես չգիտեմ, որ տեղանքի մասին ասում եմ, ես չեմ կարող Google, լավ է, ես շատ ուրախ եմ։ Համարի չափը որտեղից եք ասում, լավ, մի բան ասեմ, դեզի, ուրեմ, ինքներդ լավ գիտեք, Երևան քաղաքը, Հայաստանը, Հայաստանից դուրս են կապերը, այն հայերը, որոնք որ Հայաստանի հետ կապ ունեն կամ ինչ-որ ձև մարդկանց հետ ընկերություն ունեն, մենք բոլորով տեղյակ ենք, ով ուր ա գնում, ինչքան ա, որտեղ մարդիկ իրար պատմում են, մեկը մյուսին զանգում ա, մեկը մյուսին ասում ա, լավ թող 10% չափազանցած ենք կամ 20-ինչ ասեմ։ Ձեզ պետք ա մի բան ասեմ, եթե դուք Կալյա ես խոսեմ թե չէ, Կալյա ես խոսեմ թե չխոսեմ, լսեք Մաքսային նախկին պետի հետ ես այլ զրույցել եմ ունեցել, եթե ուզում եք կարող եմ դա էլ ասել, երբ որ իմ մոտ մարդ են ուղարկել Մաքսայինի ձեր նախկին պետին ինչ որ պետք ա ես ասել եմ, ես էլ ասել եմ ինչ որ կարողացել եմ որպես տղամարդ էլ, որպես Երևանի բնակիչ էլ, ես ուզում եմ ձեզ ասեմ, հայա, ինչ ա, տղամարդավարի չի ասել եմ, Կեղեքելը ոնց է լինում։ Իրավական պրոցես սկսել եք, կամ պատրաստում եք հիմա, երբ որ ժողովրդավարական պետ
Հիմա ձեզ ես մի բան ասեմ, իհարկե պատրաստվում ենք, նախ դուք լավ գիտեք, որ արդեն դատական գործընթացներ է սկսել բժշկի հանքային ջրերի գործարանի մասով, բոլոր փաստաթղթեր հետո դուք կծանոթանաք, կտեսնեք ժամանակին ոնց է արվել, դա շատ լավ օրինակ է ձեզ համար, անկախ տանից թե դու ինչ գործնեություն ես ծավալում, եթե հրահանգը գալիս է, որ պետք է այդ ամեն ինչը կեղծվի պետականորեն, կեղծում են շատ հանգիստ, իսկ եթե չես ենթարկում, ուժ են կիրառում, եթե դեղել չես ենթարկում, մի այլ բան են կիրառում, իսկ ով չգիտի, որ այդպես ա եղել։ Ես ասում եմ, ներողություն եմ խնդրում, ես ձեզ ասում եմ, որ, եվ հիմա էլ եմ ասում, արդեն մեկ ամսից ավելա պատգամավորի կարգավիճակում եմ, դուք մեր հարցեք, մենք ոնց ենք վարվում, կամ ոնց ենք շփվում մեր համակարգացիների հետ, մեր միջավայրում, մեր հարևանների հետ։ Սա է խնդիրը, հետո դրանց ես երիտասարդ տարիքից էլ եմ ճանաչել, հասկացաք, շատ լավ եմ ճանաչել, ով էին, ոնց էին, ինչ էին անում, եվ մի անգամից ոնց ստացվեց։ Հա իհարկե շատ դեպքերում դա իմ աշխատանքը չի կամ իմ գործը չի, թող հատուկ մարմիններ է զբաղվեն դրանով, բայց վերջիվերջո պետությունն էին կառուցում, հիմա էլ ասում եմ, թե ես չկար կամ ինչ չկար, ես ամեն ինչից տեղյակ եմ, լսեք, ես իրա փեսային էլ եմ տեսել, երբ որ նոր փեսացու էր պետքա դառնար փեսա, ասել եմ, ով է այս տղան, ասել են բանա, հետո իմացա ինչ ա, հետո հասկացա, ասեմ ինչ բիզնես ունի, ասում չէ, ես ինչի տղանա հենել պետական հիվանդանոցի ղեկավար է, գլխավոր բժիշկ է, ասում լավ, գլխավոր բժիշկից հետո փեսա կամ գլխավոր բժիշկի տղան դառնում է տասնյակ հզոր կառույցների սեփականատեր, ձեզ հարց եմ տալիս, այդ ինչ, բավ ինչի չի տիեզերքում մի բան ձևավորում, բա ինչի մի հատալի երկիր չի բերում, կպցնի Հայաստանին, տենց շատ արագ մարդը կարա կարևոր կառույցների սեփականատեր դառնա, հիմա ձեզ ասում եմ, տղամարդը, մարդը, երբ ես դու երեխային, երբ որ դաստիարակում ես, սպորտ ես տանում, ուզում ես, որ նա կրթվի, ուզում ես, որ միջավայր մտնի, ուզում ես, որ մրցունակ երեխա լինի, դեռ չգիտեմ որտեղից գտնում բերում են, ոնց է, փեսա թե փեսացու, ոնց եք ասում, սկզբից փեսացու, հետո փեսա, շնորհակալություն, ասեք։ Իհարկե, եթե դուք չեք տեսել, եթե չէ, դուք ուզեք իրենց ընտանյական նկարները, լսեք, իրենց ընտանյական նկարները ուզեք, ամեն ինչ կտեսնեք, ուզում եք ես իմ ընտանյական նկարները ուղարկեմ, մեր էլ նայեք, մենք ոնց էինք։ Հիմա լսեք, որ օրը, ձեր ասած բառով, ձեր ասած բառով, այսօրվա պատգամավորները, եթե նրանց եղածի 1%-ն էլ գործողություններ անեն, իմ թշնամին կդառնան, որտեղ իմ գալու, միանալու նպատակը եղել է, որ պետք է մարդիկ լինեն այնպիսին, ինչպիսին այսօր կան։ Ձեր մարդիկը այնպիսին է։